Առասարակ, եթե այդպես նայենք, ուրեմն դատարանն էլ պետք է որևիցե ձևով մենք մեր ցույց ենք տալիս իրավական առումով ինչ խնդիրներ կա, անկախ նրանից դատարանը կբավարարի չի բավարարի, դա այլ հարց է։ Մենք նաև պետք է որոշենք, բողոքարկում ենք դատարանը, եթե չբավարարի, բողոքարկում ենք, թե ոչ։ Բայց մենք մեր պրոցեսի մեջ ենք, մենք հարությանը ներկայացնում ենք այդ թվում իրավագետներին, սահմանադրագետներին, սահմանադրական խնդիր ենք ներկայացնում, և հուսով եմ, որ սա նաև բանավեճ կդառնա, իրավական բանավեճ կդառնա, վեճ կդառնա։ Պարոն Սանասարյան, ինչպես եք վերաբերվում այն փաստին, որ Հրանտ Անանյանը ելույթ ունեցավ, ասաց, որ կարծում է, որ Հրանտ նշեցի գործը կասեցնել իր խոսքով հիմնավորված չէ։ Ձեզ ձեր փաստաբանը բավարար հիմնավորումներ չէ ներկայացրել։ Տեսեք, չէստեղ հիմնավորման չհիմնավորման խնդիր չկա։ Մենք գրել ենք, որ կասեցնի եւ ուղարկի, այլ փաստաբանը ասում է, որ առանց կասեցնելու այդ հարցը դոսսեն քննարկի, օրենք եթե հնարությունը տալիս, մեր համար ավելի լավ, ինչքան արագ էս պրոցեսը ընթանա, այնքան լավ, մենք խնդիր չենք տեսնում դեռ։ Ինչը պետք է կասեցվի։ Որովհետև մենք հիմնավոր ենք համարում, որ ԱԱՑ քնչական մարմինը սահմանադրականության խնդիր ունի, այսինքն ոչ թե պետք է վարչապետի որոշմամբ հաստատվեր, այլ դա օրենքով պետք է նախատեսված են, ինչպես մյուս քնչական մարմիններն են։ Իսկ ԱԱՑ քնչական մարմինի դեպքում այդ խնդիրը գոյություն ունի։ Պարոն Սանասարյան, ես հիշեցնեմ ձեր հայտարարություններից մի բան, դուք ասել եք Վանեցյանին արձագանքելով, երբ որ ասում եք, որ խոսեմ, ասացիք, որ ես խոսեմ, ու դրանից հետո բավականին ժամանակ է, ինչ լուր եք, այսպես пассив կարգավիճակով եք արել, ասել, ինչով է դա պայմանավորված։ Ես որոշում եմ կայացրել, որ այս փուլում չեմ պատասխանելու, համեմ ես չեմ կարծում, որ այդ մակարդակի մեջ սուտ է ասում, ճիշտ է ասում, ես պետք է մտնեմ այդ պոլեմիկայի մեջ։ Իր տեսակետը ներկայացրեց, ես իմ փաստեր ունեմ, ժամանակը կգա, բոլոր փաստերը, ես կարծում եմ, ես իր հետ բանավեճ չունեմ առհասարակ, ինքը այդ քաշային կատեգորիան չունի, որ ես իր հետ բանավեճի մեջ ունեմ։ Ես իրեն զգուշացրել եմ, որ մի խառնվի, մի սխալ արա, բայց ես նրա հետ բանավեճ չեմ անում առհասարակ։ Իսկ առհասարակ ինչու եք փասիվ։ Որոշում եմ կասել, որ այս փուլում անելիք չկա, հատկապես որ դաշտում տեսնում եմ, թե ինչ որակի քննարկումներ արվում։ Ես կարծում եմ, որ չեմ ուզում, ես ոչ թե կարծում, ես չեմ ուզում մասնակից լինեմ այդ ցեղ շփրտոցներին։ Ես կարծում եմ, մեր երկրում շատ լուրջ խնդիրներ կա, քան այդ միմյանց նկատմամբ ցեղ շփրտելով գաղտնի մթնոլորտը նորից սպասարկելը։